Այստեղ մարդիկ են, որոնք իրենց ոլորտների առաջատարներն են։ Եւ մենք բոլորովս մեծ հույսով ու մեծ ակնկալիքով ձեզնից խնդրելու ենք ձեր քվեն, ձեզնից խնդրելու ենք, որ դուք մարտի 30-ին ձեր ընկերների, ձեր հարազատների, ձեր բարեկամների հետ անպայման գնաք ընտրատեղամասեր, անպայման մասնակցեք ընտրություններին, որովհետև այս ընտրությունները թե քաղաքային են, թե քաղաքական։ Այս ընտրությունները շատ կարևոր դերակատարություն են ունենալու ամբողջ Հայաստանի համար։ Այն պետության համար, որը սև ու սպիտակի կիսեցին, որի մեջ բաժանարար գծեր տարան, որի մեջ ներազգային, ներընտանեկան, ներազգակցական պառակտում մտցրեցին։ Իմ համար, որպես հայ մարդու, որպես գյումրեցի տղամարդու, մարդը նախկին ու ներկա չէ։ Իմ համար մարդը կամ լավն է, կամ վատն է։ Իմ համար մարդը կամ իր գործի գիտակն է, կամ անուղեղ հայվան։ Ես չունեմ բաժանարար գծեր։ Մեր քաղաքում պիտի լինի համերաշխություն, ներքաղաքային համերաշխություն, ու Գյումրին է դառնալու այն օրինակը, որ մարդիկ X պահի, եթե պետք լինի, ամբիցիաները կողքի են դնելու եւ որոշում են կայացնելու հանուն Գյումրիի, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի, հանուն Սփյուռքի, հանուն մեր միասնականության, հանուն մեր ապագայի, հանուն այն երջանիկ առաքելությունների, որը մենք մեր ուսերին պատրաստ ենք վերցնել։ Դու անկախ ես, պարզ ու շիտակ, գենն է քո ազնվագույն։ Դու ոչ սև ես, ոչ էլ սպիտակ։ Դու իմ սիրտն ես եռագույն։ Նարեկացով հազար գիտակ հողդ է ծնել սրբագույն։ Դու ոչ սև ես, ոչ էլ սպիտակ։ Դու իմ միտքն ես եռագույն։ Կյանք են դրել քո հարկի տակ եղբայրներս լավագույն։ Դու ոչ սև ես, ոչ էլ սպիտակ։ Դու իմ սերն ես եռագույն։ Մեկ-մեկ տերերդ են խեղկատակ։ Դուրսը թուրք է, շուրջը թույն, բայց դու ոչ սև ես, ոչ էլ սպիտակ, դու իմ բախտն ես եռագույն։ Չի կպնի քեզ, չոր ու պիտակ, իմ օջախ, իմ տուն, իմ բույն, դու ոչ սև ես, ոչ էլ սպիտակ,